պետք է համատեղ գործակցի, միջամտելը երևի սխալ է, բայց ես մի սենց երկու բառ կուզեմ ասել, ժամանակին ամբողջ Սյունիքը եկեղեցին չէր ընդունում։ Դառել էին աթեիստներ, Աստված չկա, եկեղեցի չկա, իսկ հիմա ամբողջ Սյունիքը հավատում է հայ առաքելական եկեղեցուն, ունեն եկեղեցիներ, ունեն կնունք են անում, հա, ուզում եմ ասել, որ ընդունված է ամենտեղ մեր կրոնը, մեր եկեղեցին, բայց ոչնչացնելը շատ սխալ է։ Մենք հայ ենք, պետք է դրանով պարծենանք։ Մենք մեր հայությունը չպիտի ոչ մի բանի հետ փոխենք։ Ոչ մի ազգ իր կրոնը չի փոխում։ Կաթոլիկները չեն ասում մենք կաթոլիկ չենք, մենք մենակ քրիստոնյա ենք, չգիտեմ, ուղղափառները չեն ասում մենք էս ենք, էն ենք։ Մեզ վայել չի, որ մեր կրոնը դատապարտվի ու համաշխարհային ամբողջ երկրագնդի չափերով մենք խայտառակ ենք լինում։ Ես չեմ ընդունում։ Շատ վատ։ Շատ վատ։ Իհարկե կան Փաշինյանին շատ, նու, համախոհներ, այո, Փաշինյանին համախոհներ շատ կան, բայց ես եկեղեցու հարցում չեմ ընդունում, որ ինքը ճիշտ դիրք ա ընդունել։